Էս տղեքից ամեն մեկը ընկավ մահով խենթ քաջի։ Էս տղեքի արիւնը մենակ թուրքի վրա չի։ Էս տղերքը գել, առյուծներ, դեռ երիտասարդ, դեռ ջահել։ Ոչ միայն հող, ոչ միայն դիրք, այլ մեր պատիվն են պահել։ Էն պատիվը, որ այսօրով առան գցին ոտնատակ, ուրանալով մեր անձնուրաց սուրբ քաջերին նահատակ։ Որովհետև աթոռ տեսան ամեն կարգի փինաչի, էս տղերքի արունը մենակ թուրքի վրա չի։ Էս տղերքից ամեն մեկը՝ մի Անդրանիկ, մի Նժդե, անգամ առանց փամփուշտ նռնակ կռվի թևերն են քշտել։ Անօդաչու մահասարսուռ, կրակ թափող սարքերից ոչ վախեցել, ախ են քաշել, ոչ փախչել են դիրքերից։ Փախչողները աստղայինով, հեռախոսով նկարվող, տարատեսակ հարթակներում ու սայթերում բղավող, որ բոլորից բարձր են գոչում, թուրքին տալու հող չունեն, հավատացեք, տղերքի հետ ոչ մի աղերս կապ չունեն։ Ով է տեսել, որ ոչխարից գայլը թողնի ու փախչի, էս տղերքի արիւնը մենակ թուրքի վրա չի։ Էս տղեքի արյան մեջ ամեն մեկս ենք մեղավոր, որովհետև դաս չքաղինք պատմությունից դարավոր, որովհետև հներն եկան, գրփեցին ու լափեցին, սողեսող վեր բարձրանալով մեզ էլ վերից չափեցին։ 4 տարին մեկ խոստումներով, երդումներով խաբեցին, խաբվողներն էլ 5000-ով խաբողներին ծափեցին։ Մանկավարժին սարքին բանվոր, գիտնականին նվագող, փող հավաքող եղանք ազգով ու չեղանք խելք հավաքող։ Արժեքները դարձան դղյակ, մեքենայի թիվ ու մակնիշ։ Մեքենան ինչ երբ արժեք է անգամ ոսկե համարանիշ։ Երբ դրանցով ամեն զենքի արտադրության կտայինք խթան։ Զինանոցից թանկ է անգամ վզից էլ հաստ ոսկյա շղթան։ Կրողն էլ դեռ հայելու առաջ նայելուց չի ամաչի։ Չէ, տղեքի արիւնը մենակ թուրքի վրա չի։ Էս տղերքի արյան մեջ ազգով ենք թաթախված։ Երբ նորերի գալուստով մերժինք թե գեն, թե Աստված, ու նոր գցած ասֆալտի տեղ Աստծուն հանինք դպրոցից, սկսեցինք նոր սերունդին էլ կտրել թաղ ու փողոցից։ Մեկ Տեր ունենք՝ Քրիստոսը, ով Հոր մոտ է մեզ միջնորդ, բայց ուրիշին կոչինք փրկիչ, կարգեցինք մեզ առաջնորդ, ով էլ եկավ եվրոպական պիղծ արժեքներ բերելով, ու սկսեցինք իրար նայել ատել ու չներելով։ Ազգը պառակտած սպիտակ սևերով, կռապաշտության բոլոր ձևերով, էս իշխանական փոքրիկ դևերով, արվամոլներին տված թևերով, երաշխավորող միասեռերին, ուրացած Աստծո սուրբ կամքը վերին, սկսվեց պաշտամունք այս նոր տերերին, որոնք էլ իրենց բաժին դերերին այնպես էին տրվել, դերի մեջ մտել, որ ձուկը սկսեց հենց գլխից փտել։ Ու այսպես գլխից փտելով, էս ճիճուների մեծ-մեծ փրթելով, դրանց ինքնագոհ քթներ տնկելով, այսպես ազգովի Աստծուն բրդելով, ոչ թե Սուրբ Գրքի տված խրատով, այլ Շարլ Պերոյի գրած հեքիաթով, ամեն շարլատան մեզ դասեր տալով, դիմակների տակ թաքուն ժպտալով ու վախեցնելով հների գալով, աջ, ձախ մեղադրող իրենց կարճ խելքով, նոր Տիգրան Մեծի մոգոնած դեմքով ու ի սկզբանե բռնած ծուռ ղեկով, մենք էլ ամենքս մեր բաժին մեկով ու վստահելու մեծագույն մեղքով։ Հա, միասնական դարձած ամենքով, փոխարինելով եսներս մենքով, դեռ չսպիացած եղեռնից վերքով, զինվորին թողած էլի նույն զենքով, Արցախ, Հայաստան, Ջավախքով, Սփյուռքով, թուրքի դեմ ելանք ամուր բռունցքով, խանդավառությամբ ի շահ հայրենու, ելանք կտրելու դեմը վայրենու, ու ռազմակոչին մեծ հետևելով, ահել ու ջահել կռվին նետվելով, սկսվեց փոթորկվել երկիրը հայկյան։ Չտատանվելով եւ ոչ մի վայրկյան, հենց սկզբից տեսեք ինչ տղեր կընկան։ 18-ամյա մատղաշներ։ Հենց մարտերում առաջին։ Չէ, տղերքի արիւնը մենակ թուրքի վրա չի։ Ու մոլեգնեց կռիվը, ելան որձեր ազգի, էն եռացող խենթ ուժը, մեր զորացող սեգ բազկի, բազուկ, որը զարկելուց վայրկյան իսկ չէր ընկրկել, որով մատղաշ պատանին երեկ դեռ մորն էր գրկել, որով քրոջն էր դիրքից կարոտ նամակ ուղարկել, որով կռվի թեժ պահին իր ընկերոջն էր փրկել, որով թուրքին շնչելու ամեն շանսից էին զրկել, բայց արյան մեջ այդ բազկի տես որ թույն էին սրսկել։ Որ թուլացած բազուկի սեղմված մատները բացեն, որ ոչխարներն հոտերով գան մեր հողում արածեն, որ թառամի Հադրութը, իսկ լուսավոր մեր Շուշին դառնա դժգույն մի քաղաք դրանց տոնով դրոշի։ Որ Մոնթեի ազատած Քարվաճառը հայկական հենց Մոնթեի ծնունդով հանեն թուրքին նվեր տան։ Ու թե հայ ես զտարյուն, արի ու մի ամաչի։ Էս տղեքի արյունը մենակ թուրքի վրա չի։ Չեմ պատրաստում ես ապրել արյան լուծ ու ամոթով։ Չեմ պատրաստվում պապուս պես մեռնել երկրիս կարոտով։ Ինձ զոհված եմ համարում, հետն առաջին լավերի, սեպտեմբերի 27-ից ես ապրում եմ ավելի։ Արդեն սկսան գլորվել կյանքիս բոնուս օրերը, էլ աչքիս չեն երևում ոչ հներ, ոչ նորերը։ Հայրեր կորցրած բալեքն են այսօրվանից թելադրող։ Զավակ կորցրած մայրերն են ինձ նմանին պարտադրող։ Քանի ապրում եմ արդեն էս աշխարհում ավելի, էլ կորցնելու բան չունեմ, դեմն առնենք պիղծ դավերի։ Որդոց շիրմին են ընկած ձիգ հայրերն են, որ լալիս սուրբ վրեժի իրավունք հենց նրանք են մեզ տալիս։ Քույրը բռնած արյունով գրած եղբոր նամակը, էդ նրանք են վրեժի իմ հաղթական բանակը։ Այնպես ապրենք, որ նրանք ոչ ոքի վիշտ չծռեն։ Այնպես ապրենք, որ ներսի, դրսի թուրքերը լռեն, սերունդներն էլ տղերքի սուրբ անունները գրեն, գրեն հպարտ ու մեծ-մեծ, այն էլ ոսկյա տառերով, շատ շուտով ետ բերվելիք մեր չքնաղ լեռ սարերով։ Քաղաքներով, գյուղերով մեր հինավուրց Արցախի։ Աստծո կամոք, քանի դեռ սիրտս պիտի բաբախի, գնալու ենք մենք դրան։ Տեր Հիսուսի Սուրբ Խաչով, ամենահոր կենարար ու զորավոր վեհ աջով, Սրբոց հոգով զորացած, մաքրենք խարանն այս աշնան։ Հաղթահարողը լինենք ամեն բքին ցուրտ ձմռան։ Լինենք սերտող կերտողը հաղթանակի մեր գարնան։ Մենք ենք տերը մեր հողի և տղերքի սուրբ արյան։